Հոնկոնգի բնակիչները սուրբ-ծննդյան առավոտը դիմավորեցին ցուցարարների և ոստիկանների միջև կեսգիշերին տեղի ունեցած բախումներից հետո։ Առցանց կոչերն ընդունելով բազմամարդ խմբեր էին նախորդ օրը հավաքվել առևտրային կենտրոններում և զբոսաշրջիկների համար հետաքրքիր տեսարժան վայրերում, բողոքի ձայն բարձրացնելու ժողովրդավարական իրենց պահանջները կառավարության կողմից անտեսվելու դեմ։ Զբոսաշրջային հատվածներում ոստիկանությունը արդյունքաբեր գազ կիրառեց, երբ հարյուրավոր անձին հավաքվեցին խոչընդոտելու համար երթևեկությունը։ Հատուկ ոստիկանական ուժերը տեղեկացրել էին, որ հավաքը արտոնված չէ։ Ինչպես ցույցի մասնակիցներն ու կազմակերպիչներն են ասում, իրենք շարունակելու են պայքարը ոչ միայն Սուրբ Ծննդյան օրերին, այլ նաև նոր տարվա գիշերն ու մյուս տոներին։ Ոստիկանության հետ տեղի ունեցած բախումների պատճառով Հոնկոնգի մետրոն փակել է մի քանի կայարան, մեջբերում եմ ուղևորների և անձնակազմի անվտանգությունը ապահովելու համար։ Հիշեցնենք, որ Հոնկոնգում հակակառավարական բողոքի ալիք բարձրացավ, երբ կառավարությունը 7 ամիս առաջ փորձ կատարեց ընդունել օրենք, ըստ որի կասկածյալ և մեղադրվող անձին կարող էին տեղափոխվել Չինաստանի դատարաններ։ Հոնկոնգում դրանից հետո տարածվեց այն մտավախությունը, որ իրենց կիսանկախ քաղաքում իշխանությունը աստիճանաբար հանձնվում է Պեկինին։ Ցուցարարներն ասում են, թե իրենք չեն հանգստանալու այնքան ժամանակ, քանի դեռ կառավարությունը չի կատարել իրենց քաղաքական պահանջները, այդ թվում քաղաքի իշխանություններին ընտրելու համար համընդհանուր ընտրություններ անցկացնելու և ոստիկանության կողմից ցուցարարների դեմ իրագործված բռնությունները հետաքննելու մասին պահանջները։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։